Մեր թվարկությունից առաջ 69 թվական Տիգրանակերտ. Գնել, Կլեոպատրային չես տեսել։ Ոչ, թագավոր, առավոտվանից թագուին չկա։ Լավ, դու ենա սա, ինչի համար է եկել։ Մեր հռոմեացի գործակալները ասացին, որ Լուկուլոսը պատրաստում է մեր դեմ պատերազմել։ Ահա, մենք խնդիր չունենք, զորք կուղարկենք այդ հարցերը կլոծեն։ Բայց զորքի 99%-ը գտնվում է Պարթևստանի մոտ, այնտեղից միջև գան, Լուկուլոսը արդեն կկարողանա մեր դեմ պատերազմել։ Լավ, ուրեմն լսի, տես ինչ ես անում, գտնում ես ամբողջ Հայաստանի ամենահզոր դարբինին ու պատվիրում ես, որ մի հզոր զենք ստեղծի։ Լավ, ես այդ հարցերը կլուծեմ, բայց թագու պահով ինչ ենք անելու։ Ոնց հասկացա, թագուն էլ են իրանք տարել, ոնց որ պետքա գնալ ուրիշտեղ, ստեղ այդքան էլ ապահով չի։ Լավ, ես հիմա այդ հարցերով կզբաղվեմ։ Արագացրու։ Նիշնենք տենանք ինչ ենք անում, ուտելիքի հարցերը լուծեցինք, կարանք արդեն գնանք, այսօր լիքը պատվերներ ունենք, սկզբից ինչպես միշտ վառենք կրակը, սա վերցնենք, մնաց սուրը տենամ հիշեն որտեղ եմ դրել, ըհն, էս էլ սուրը, էս էլ վերցնենք, մարդես կարող ա պետքը, ում, լավ, երկատ ես անգամ պետք չի, սուրը արդեն համարյա պատրաստը, ըհն, ախ, վայ, արա ամեն անգամ սենց եմ անում, արա, պետքը ստեղ մի բան սարքենք, լավ, ոչինչ, մի րոպե, դուք ով եք, մեզ թագավորն ա ուղարկել, թագավորը, հլը մի րոպե սպասեք, սա դնեմ ստե, դուք ովքեր եք, հիմա ասեք, ես Գլուկն եմ, ինքն էլ Թաթիկը, մեզ թագավորն է ուղարկել, որ քեզ տանենք իր մոտ, բայց ինչի համար է թագավորը կանչում, գործ կա, պետքա գնաս, լավ, խնդիր չկա, բա ինչ պետքա անեմ, առաջնգի, հարցեր միտու, հիմա ես սենց ուր եմ գնում, դեպի պալատ, չէ, գնա հյուրանոց, հյուրանոցի տեղը գիտես, պետք չի հետևից էդ գամ, լավ, դենս թագավոր ինչի համար ինձ կանչել, զարմանալի ա, թագավորը իսկան տարի ստեղ եմ ապրում, ինձ չի կանչել, մի անգամ էլ պապին էր կանչել, ափսոս պապին տենց եղավ, լավ, գնացինք, հետաքրքիր ա, չհասկացա, դուք չեք գալիս, գալիս ենք արա, բայց ինչ ենք անում, դե ես իմ ասեցի հարցնեմ, հեշտ չի երևում, բայց գիտեք, որ զինվորական եք, ձեզանից արագ եմ գնում, արա լավ էլի, սուս մնա, առաջ ընկի, ոնց տեսնում եք, ես առաջ եմ ընկել, դուք եք հետ ընկել, քիչ խոսի, հիմա ստեղ ոնց են գնում, սենց թե սենց, ես մասով, լավ, դենս թագավորը ինչի համար է կանչել, լավ, հեսը կիմենան, պետք չի այդքան մտածեմ, ըհն, հասանք հյուրանոց, բարև ձեզ, բարև, բարև, գնացինք, բարև ձեզ, արա թագավորը Սաչյարը բարձրացրեց, խոհանոցի աշխատողն է, որ հարկ են բարձրանում, երրորդ հարկ, լավ, գնանք տենանք թագավորը ինչ ասում, բարև ձեզ, ձեր հետ գերազանցություն, բարև, բարև ձեզ, բարև, բարև, ես լսել եմ, որ դու ամենաուժեղ դարբինն ես, հա, կա տենց բան, ու քեզ տալիս ենք մի առաջադրանք, դու պետքա ստեղծես այնպիսի բան, որպիսի կարողանանք տապալել հռոմեական զորքը, հռոմեական զորքը, բայց ձեզ զինվորներ բաներ չունեք, իրանց համար գործիքներ սարքեմ, չէ, զինվորները այս պայդրության պարտև ստանում են, մեր միակ հույսը դու ես, պետքա ստեղծես այնպիսի բան, որ կարանք դրանց վերացնենք, լավ, ես գնամ տենամ ինչ եմ անում,
Գնանք տենանք ինչ ենք անում։ Խայտառակ վիճակ է։ Ինչ եմ սարքելու։ Հլը մի րոպե։ Բա փող չտվեց։ Մի րոպե։ Բա ինչով եմ սարքելու։ Ուր ես գնում, արա կանգնի։ Հլը։ Հլը սպասեք, հեսա գալիս եմ։ Գնանք փող վերցնենք։ Գնալեք ձեր այդ գերազանցություն, բայց ես այդքան գումար չունեմ, որպեսզի այդպիսի բաներ սարքեմ։ Գումարը գիտես, որ խնդիր չի, կարող ես դարակներից մեկից վերցնել, որից ուզում ես։ Լավ, ես ինչքան փող կա։ Կեսը վերցրու, կեսն էլ կստանաս, երբ որ առաջադրանքը տանես։ Լավ, ես գնացի։ Բարի ճանապարհ։ Ես ինչ էր արա։ Լավ, փողի համար գոնե կանենք, բայց դե ինչ փող։ Երկիրս կռիվների մեջ այս փողի մասին եմ մտածում։ Այդ հարցերը պետքա լուծել։ Գնանք տուն, տենանք ինչ ենք անում։ Ասնենք գործի։ Ուրեմն մեզ ինչա պետք։ Ուր է գալիս, արա։ Ստե։ Լավ է, չէ, չեմ ուզում փողերս դնեմ։ Հլը մի րոպե, ձեզ ով է ասել, որ գաք իմ տուն։ Թագավորը հրամայելա քեզ հետևենք։ Լավ։ Գոնե թողելու եք, աշխատեմ։ Հա։ Լավ։ Մենք ես ամեն ինչով կօգնենք, ինչ պետք կլինի։ Դուք ինձ ավելի շատ խանգարում եք։ Լավ, չենք խանգարի ուրեմն։ Ահա, երկաթը վերցրեցի, ինձ հիմա փայտա պետք։ Կարա կօգնեք փայտը քանդեմ։ Բա դու ինչ անես, որ մենք փայտ քանդենք։ Լավ, ես կքանդեմ։ Քանդենք, տենանք ինչ ենք անում։ Պաստորին պետքա բան սարքեմ, պապին դրա ձևը ցույց էր տվել ինձ մի անգամ։ Ասեց, բայց սա մոշնի զենք է, էլի, ամեն մարդ չի կարա օգտագործի։ Դե լուզած չուզած պետքա տենց անենք էլ, ճար չկա։ Հիմա պետքա ես գնամ խանութ, մնում եք այդտեղ, թե գալիս եք։ Գալիս ենք, բայց ինչ ենք անում, քեզ մենակ չենք թողնի։ Ոնը սրանք էլ կպել են ինձանից, արա։ Չեն թողնելու, նորմալ գործ անեմ, բայց լավ, ոչինչ։ Բարև ձեզ, բարև տղա ջան։ Լավ, դուք նորմալ բան չեք ծախում։ Չէ։ Բարև ձեզ, բարև, բարև։ Սրանք ինչ արժեն, ամեն մի հատը մի իզումրուտ։ Լավ։ Ես երկու հատն էլ վերցնում եմ։ Ոյ օբրուզ դու։ Ես սենց, ես մեկ դել սենց։ Լավ։ Դու քարտ ես եք վաճառում։ Լավ։ Ջուր, ջուր, ջուր։ Լավ, հասկանալի է, բայց ինձ վեդրոն է պետք։ Ես էլ չեմ իզումրուտ, հա։ Դակ։ Թարմ ձեքներ, չենք ուզում աղբերս։ Ես էլ սենց։ Մեզ մնաց գտնենք նավ ութել։ Լսում եք, ինչ ա պետք։ Նավա պետք ութել։ Գնա նավա հանգստից վերցրու։ Բայց պետքա թաքուն վերցնենք, ինձ ոչ մեկ դաժը փողով նավ չի տա։ Գնանք տենանք ինչ ենք անում։ Այս ինչ պուչուր բալիկա։ Բալիկ ջան են կողմ։ Գնանք տենանք ինչ ենք անում։ Բայց նավերի մոտ ոնց էլ չլինի մարդ կլինի։ Չէ, այստեղ մարդ է լինելու։ Ավելի լավ է գնանք այն մյուս նավակի մոտ։ Ինձ այն փոքր նավակներից է պետք։ Այս նավերը ինչ եմ անում, սրանով ինչ եմ սարքելու։
Տեսնենք ինչ ենք անում էսի որ քաղեմ ով պտի իմանա սոված մերնում եմ Ահեն Ես էլ սենց Պաստորին ես մասում էլ չկա Դուք փոքր նավի տեղ գիտեք բաբշե Չէ մենք նավերի հետ կապ չունենք Լավ Ուրեմն էլի մնացի իմ հույսին Ինչն ուզում սրանք ինձանից արա թակավորը գործը տվել Մենակ եմ, սրանքից խանգարում են։ Լավ, պետք է զգուշ գնալ տենալ, որտեղ նավակ կա։ Որտեղ այս նավակը։ Ստեղ չի։ Այս մասում էլ չկա։ Ահեն։ Այս էլ սենց, այս թելը։ Այս նավակը, դավայ։ Անցա։ Քիչ էր մնում շունչս կտրվեր Ես էլ վերցնենք Լավ էլի արա ինչ եք եկել խանգարում Քեզով ա խանգարում արա Նարը սրանց էլ ասեմ խանգարում ենք վերնելու են ձեզ են ինձ Չեմ էլ կարալու ոչ մի բան անեմ Սուրերով բանով եկել են հետս կռիվ անեն Ոնց էին գնում, ահեն Այս ենց Վարձանակ տենանք ինչ ենք անում Գնացինք Ասրենք, որտե գնում եմ գալի սինարա Բա ինչ պետք անենք, արա, կարող է գիտես թողնելու ենք ես մենակ թակավորն էլ մեզ վրա խոսի Ուր եք, այն, լավ, ինչ ասեմ, գալիս եք եկեք, ուտելու բան էլ չկա մոտս, տենանք պապի ցույց տվածով ինչ էր մնում ինձ, լավ, հլը սպասի մտնենք տուն, գազար ուտերիք, Արա ուր եք մտնում տուն արա, ձեզ ով ա թույլ տվե, դուրս արի, դուրս չեմ գալու, այ մամա ջան, թագավորը քեզ տենց հրաման ա տվել, տնիցս դուրս արի, հեսա նայենք տենանք, ոնց են էդի սարքում, ա մնաց երկաթի կտորները, Լավ, ստիված ես վարարանս պետքա քանդեմ Մեկա սենց տենց Վախ, վախ Մեկա սենց տենց վարվում եմ արա այս անասունի պատճառով Սարկենք Որո ինչ էլ ծանրա Արա եկեք օգնեք արա այս ինչ ծանրա Ոնց եմ տանելու ես թագավորի մոտ Եկեք օգնեք Գնացինք Եկեք արա ուր եք Վաղ, ես ատնենք ստե տենանք ինչը, ըհն, շատ լավ նա, պապին լավ բան էր մտածել, ուժեղ բան այսի, շատ թույնը, սրանով հաստատ սրան զորքին կտապալենք, ըհն, վերցնենք, արա լավ էլի, Արի օգնի արա, ծանրա գիտես Վերջի է դա քրքրում Տնիցս դուրս եկիք բաբշի արա Ես որ սարքեցիր պետքա տանես տես թագավորին, կարող ա գիտես մենք ենք տանելու Դուք նախ եւ առաջ դուրս եկեք Ես հետո կիմանամ ինչ եմ անում Վերջ, ես կտանեմ հեսա կտան թագավորին Դուք ձեր հալը կտենը, կասեմ, որ չեք օգնում Բայց ոնց էր, որ մի քիչ առաջ ծանր էր, հիմա ծանր չի Դե էլ սովորեցի Թե ուզում էիր մեր վրա նաղ դեիր Եէ, հիմար մի խոսեք Լավ, բարձանանք Գրանք տենանք ինչ ենք անում
Ձեր հետ գերազանցություն, վերջ, ես պատրաստեցի։ Կկարողանաս ինձ դեմ պայքարել։ Հա։ Լավ, դե ուրեմն գլուկին եւ թաթիկին էլ կտամ քեզ հետ, թող քեզ հետևեն ամեն ինչով օգնեն։ Լավ։ Բայց գոնե ուրիշերը իրանք մի քիչ նորմալ չեն։ Ուրիշ մարդ չկա, բոլորը Պարթև ստանում են։ Լավ։ Ուշադիր կլինես տղա ջան, մեր հույսը քո վրա է։ Լավ, գնացի։ Սաղ մարդի գնացել են պատերազմին Պարթև ստանի հետ։ Մենք էլ ստելլրված ենք։ Հան, ինչ ասեց։ Եկեք, եկեք, գնում ենք պատերազմի։ Ոնց թե գնում ենք պատերազմի։ Հենց էդ էս պատերազմ ոնց են գնում։ Բայց պատերազմի դաշտը են մյուս կողմինը։ Ես էլ պետքա գնամ, ինձ համար պատրաստվեմ։ Լավ։ Ես դուստ է ինչ ես անում։ Բա կարող է գիտես այդքան քայլելու էի։ Լավ։ Բաբշե դուք մնացեք այդտեղ, չգաք։ Վերջ, ժամանակն է։ Արա գնաս տեից, արա։ Մնացը տեղ։ Սպասի գազարները ուտեմ, հետո քեզ կասեմ։ Ես էլ սենց։ Վերջ, ժամանակն է պապիկի բրոնյան վերցնելու։ Լույսերը վառենք։ Վերջապես ես պետք եկավ։ Առաջի անգամ եմ սրանք հագնում։ Ես ոնց են անում, արա։ Լավ է, գժվեցի սրա ձեռը։ Պապի, մի նորմալ բան սարքեիր էլի։ Սա դնենք էստեղ ու բարձանանք վերև, ես նավակ ինչ եմ անում, ես էլ վերցրու։ Հագնենք ու գնանք պատերազմի։ Կյանքումս երկրորդ անգամ պատերազմի եմ գնում։ Գնացինք։ Եկեք, գնացինք, վերջ, արագացրեք։ Մենք պատրաստ ենք, դու արագացրու։ Վայ, արա զուրվ հասանք, բան չմնաց։ Արա եկեք օգնեք։ Գալիս եմ, գալիս եմ։ Եկեք գնացինք, այ տենց դավայ գնացինք։ Մի քիչ էլ տարեք։ Ստեղ ինձ ոմա նորմալ կլինի, բայց լավ գնացինք, սյո։ Այ սենց, հիմա ինչ ենք անում։ Ուրեմն ձեզնից մեկը դու կանգնի էստեղ, դու էլ ճիշտ ես անում, գնա այդ մաս։ Գլուկ, դու էլ կանգնի ստեղ, ձեզնից մեկը թող հեռադիտակով նայի, այն մեկն էլ թող նենց նայի։ Ես հեռադիտակ չունեմ։ Լավ, դե ուրեմն գլուկը կնայի հեռադիտակով, Թաթիկ ջան, դու էլ նենց։ Լավ, հենց տեսնեք իրենք անապատի մասով գալիս են, ասում եք ինձ, ես կսկսում եմ կրակելը, 3 հատ կրակոց ուղարկում եմ, սյո, իրենք մեռնում են։ Ես պատրաստ կանգնած եմ, հենց գան կասեք, պատրաստ։ Եկան, կրակի։ Գնաց, կա առաջին կրակը։ Երկրորդ։ Այս մեկն էլ կրակենք, վերջ։ Բաժանոր թակվի։ Հան, ինչա, ինչա երևում։ Գլուկ, ասա տենամ ինչա կատարվում։ Հան, գլուկ, խփեցինք։ Հա, խփել ենք։ Այո, այո, լսում ես, խփել ենք։ Այո, այո, արատ ջան, խփեցինք։ Այո, այո, 10,000-անոց զորքը փլեցինք։ Արա խիչ եք ուրախանում, արա։ Պես 3 հոգով 10,000-անոց զորք ենք խփե։ Ահ, ինչ ուրախանանք։ Հիմա նորից պետքա օգնենք, որ ես ձեզ հետ տանեմ։ Օգնեք, դավայ։ Գնացինք։
Միչև տեղ հասնենք։ Ապրես դարբին, դու փրկեցիր մեր հայրենիքը, առանց քեզ մենք ոչինչ չենք կարողանա անել։ Չարժե թակավոր, վերջ, կարող ես վերցնել քո խոստացված գումարը։ Շնորհակալություն, ձեր հետ գերազանցություն։ Մնաս թագուն գտնենք։ Քիչ առաջ հայտնեցին, որ թագուին հռոմեացիների մոտ չէ։ Այդ դեպքում որտեղ է? Ուրեմն կանչեք ամենաիմաստունին։ Ես արդեն կանչել եմ, շուտով նա կգա։ Լավ, ուրեմն մնում ես սպասել։ Ես արդեն եկա։ Բարև ձեզ։ Բարև։ Դու ով ես? Երևի դարբինը դու ես, հա՞։ Այո։ Դու գնա ներքևում սպասիր, մենք այստեղ զրուցելու բան ունենք։ Թույլ կտաք թագավոր։ Այո, գնա։ Լավ, իջնեմ, դուք զրուցեք։ Տենաս ինչ է եղել։ Թագուին տենաս որտեղ է։ Լավ, իջնեմ ներքև, վրես չխոսեն։ Մարդես, ինչ ասես կլինի։ Իհան, ինչ ասեցին։ Թագուն գողացել է խավարի վիշապը, ու դուք պետքա գտնեք դրան։ Ձեզ պետքա մի վստահելի մարդ, ով ձեզ կօգնի գտնել։ Բայց ինչ վստահելի մարդ, ո՞նց է գտնալու այդ խավարի մոտ։ Ձեզ պետքա անեց մարդ, որպեսզի կարողանա հասկանալ, տեղեկացված լինի այդ խավարի դարպասի մասին։ Բայց մեր երկրում ինձ թվում է մենակ դուք եք դրա մասին տեղեկացված։ Չէ, օրինակ այդ դարբինը հնարավոր չէ իմանալ։ Դարբինը, բայց դարբինը ի՞նչ կապ ունի խավարի դարպասների հետ։ Հենց այն կապ ունի, որ դարբիները այդ պատմությունը սաղին պատմել են իրենց թոռներին, ծորներին, ամենքին։ Դրա համար ձեր դարբինը տեղեկացված պետքա լինի։ Կանչեք նրան, թող գա այդ ամբողջ հարցերը լուծի։ Լավ, այսինքն պետքա ասենք դարբինին, որպեսզի դարբինը կարողանա լուծել այդ խնդիրները։ Դարբին, բարձրացիր վերև, արագացրու։ Լավ, կանչում են, գնամ տենամ թագավոր ինչ է ասում։ Հիմա ինչի համար են կանչել։ Կանչել էիք ձեր այդ գերազանցություն։ Ինչ, հա, լսիր, ուրեմն դու պետքա գնաս ու ազատես թագուհուն։ Բայց թագուին որտեղ է, որ պետքա ազատեմ։ Լսիր, իմաստունին, ինքը կասի, թե թագուին որտեղ է։ Լավ, լսիր տղա, դու ընդհանրապես լսել ես թզուկների, էլֆերի, դրախտի պահապանների, խավարի դարպասների, նմանատիպ բաների մասին։ Հա, փոքր ժամանակ պապիս պատմում էր, սաղ անգիր գիտեմ։ Դա իրականություն է։ Ոնց թե իրականություն, այդ հնարավոր չի։ Չէ, դա իրականություն է, ու դու պետքա, ինչ ես անընդհատ են մասերը նայեմ, ընդե ինչ կա։ Ոչ մի բան էլ չկա։ Լավ, դու պետքա գնաս ազատես թագուհուն, պետքա բոլոր տեղերից վերցնես չորս աչքերը ու ազատես թագուհուն։ Լավ, իսկ հիմա կարող ես գնալ, ազատես։ Եթե կարողանաս թագուհուն ազատել, քեզ կտանք ամենայն հայոց դարբինի կոչումը, իսկ եթե ոչ, կմեռնես։ Լավ, ես դա արդեն գիտեմ։ Փաստորեն հիմա պետքա գնանք, եկեք, նոր առաջադրանք ունենք։ Ի՞նչ առաջադրանք։ Պետքա գնանք խավարի դարպասները բացելու։ Ինչերը բացելու։ Եկեք, սաղ ճանապարհին կպատմեմ։ Վերջ, եկեք, գնացինք։ Հիմա ի՞նչ պետք է անենք։ Եկեք, համ կպատմեմ, համ կգնանք, հետևից եկեք։ Հիմա ուրդ է պետք է գնանք, ի՞նչ անենք։ Մենք գնում ենք խավարի դարպասները բացելու։ Ձեզ դեն շատ գործ չի մնալու, անեք, սաղը ես պետք է անեմ, որովհետև եթե մի մարդուց բացի էլ իր մարդ իմանամ, էդ բավշե լավ չի լինի։ Ես չհասկացա, էդ ինչ խավարի դարպասը։ Խավարի դարպասում ապրում է մի վիշապ, որը ամեն 100 տարին մեկ գողանում է մի թագուհու։ Այս անգամ էլ մեր թագուհուն է գողացել, ու մենք պետքա հետ բերենք։ Ու քանի որ բոլոր զինվորները գտնում են Պարթևստանի այդ պատերազմի մեջ, միակ վստահելի մարդիկ ես երեքս ենք, դրա համար էլ մեզ ա վստահել թագավորը,
ու եթե չանենք, ուղակի կմեռնենք։ Կամ մեզ թագավորը կսպանի, կամ էլ հենց կմեռնենք ուղակի։ Սա շատ բարդ գործ է։ Բայց այդ արարածների առաջ ընդամենը մի հոգի պետք է երևա։ Դրա համար դուք պետք է չերևաք։ Թե չէ ինչ ասես չի կարա պատահի։ Միայն բարի արարածների առաջ դուք կարա երևաք։ Չհասկացա, ի՞նչ բարի արարած, չար արարած։ Դժվար էլ թե հասկանաք։ Հիմա մենք առաջինը գնում ենք թզուկների մոտ, իրանցից 4 աչքը վերցնելու համար։ Ի՞նչ թզուկներ, արա, գժվել ես։ Չէ, չեմ գժվել։ Ուշադիր եկեք ստե։ Մնում եք էստեղ ու հանկարծ չշարժվեք։ Պետքա ձեզ չնկատեն։ Վերջ։ Ուշադիր լսեցիք, ես գնացի։ Թզուկների պահապան, բացի դուռը։ Վաղջայն։ Բարև ձեզ, ես ուզում եմ հանդիպել ձեր գլխավորի հետ։ Ինչ խնդիր կա։ Ոչ, ուղղակի ես աչքի համար եմ եկել։ Աչքի։ Ահա։ Գնոպչիկ, բացի դուռը։ Լավ։ Ստեղով էր, ինչքան ասում էր պապին, ձախ կողմով պետքա գնալ թագավորի մոտ։ Ինչ լավ է պապին սրանք սաղ պատմելա։ Դենաս որտեից գիտեր։ Զարմանալի է։ Արա ես ինչ նեղվածք, արա սրանք ստեղով ոնց են գնում, արա։ Ես քանից հետո ով էլ գնա թզուկ կմնա։ Լավ, գնացինք։ Եա, բարև ձեզ։ Բարև։ Չճանաչեցի։ Չէ, չճանաչեցի։ Որտե՞ղ ճանաչես, մենք իրար չենք ճանաչում։ Հա, դե պարզ էր դա։ Ոնց հասկացա աչքի համար ես եկել։ Հա։ Այդ աչքերը ստանալու համար դու պետքա գրոբլիներին սպանես ու իրանց ոսկիները վերցնես։ Գրոբլիներին։ Դրանք ովքեր են։ Անցիր են բլուրի վերևով ու կիմանաս, այդ ոսկիներն էլ քիչ կոխիր։ Է, ես դաժե չգիտեի, որ սրանք ոսկիներ ա։ Լավ, փաստորեն պետքա սպանեմ այդ գրոբլիներին, ոսկիները բերեմ տամ իրանց, որպեսզի իրանք ինձ տան այդ աչքերը ու ես կստանամ 4 աչք ու ինձ կմնա ևս 8 աչք գտնել։ Տեսնենք կկարողանամ թե չէ։ Ամենայն դեպս հեքիաթների մեջ ավելի հեշտ էր լսվում, քան իրականում ա։ Պետքա գնալ։ Գնացինք։ Ես էլ սենց կարևոր էս դժվար մասերը անցանք։ Հեն, ինչ ասեց, իմ վրով բան ասեց, արա դու ինչ կապ ունես բաբշե։ Գնացինք։ Վերջս խոսեցի։ Թզուկների դուր, բացվիր։ Վերջ, գնացինք։ Են ինչեր էին ընդեղ։ Կարևոր չի։ Կարողա մոտները տուտելիք լինի։ Հա, խիչի կարող։ Հեսը սպասի տամ։ Երոպե վերցրու։ Ահա։ Մերսի շատ։ Վերջ։ Հիմա պետքա բարձանանք այս բլուրի վերևով, գնան գրոբլիներին սպանենք։ Այդ գրոբլիները բաբշե ինչ են։ Էջ, կարևոր չի։ Մեկա դուք իրանց չեք հանդիպելու։ Դուք պետքա ընդամենը սպասեք։ Բա մեկի չի համար եք եկել։ Դուք եկել եք, որ հանկարծ ինձ մի բան պատահել է, ուզած չուզած հարձակվեք։ Լավ։ Ահեն։ Սենց է։ Պետքա բարձանալ։ Ստե մի քիչ դժվար ա։ Ես քեզ սենց։ Է։ Գնացինք։ Արա եկեք։ Զինվորական եք դուք կոչվում, ոչ մի բան չեք կարում անեք։ Ես ավելի լավ զինվորական եմ։ Այսինքն պետքա գնան գյուղ, ոնց հասկացա, թե չէ։ Հա, լավ։ Եկեք։ Հա, փաստորեն ստեղ պետքա գնամ։
Դու էլ արիստե։ Սպասում եք ինձ միջև ես գամ, հասկանալի, հա։ Հա, ուզես էլ չեն գայդ դրանց տեսնենք, դեբիլ արարածներ են դրանք։ Լավ, գնացի ես։ Սնանց հետ պետքա կրվել, գնացինք։ Հս ինչ արա։ Ահ, քարով խփում ես, արիստե արա։ Մեկա ձեզ պետքա սպանեմ։ Ահ, եկեք։ Ահան, դու էլ խփիր, ես քեզ մեկ դավայ։ Դավայ, արավ, քեզ պետքա խփենք։ Ոչ մի տեղ էլ չեմ գնա, արա, լսեցիր։ Խփելու է մեկա։ Արիստե։ Արիստե արա, վերջ։ Սյո, խփեցինք։ Առաջին առաջա դրանքը կհամարենք կատարված։ Ահան, մնաց բացենք դուռը։ Վերջ, ես ես սունդուկից ոսկիները, հը, հը, արա, սիչա, մերի արա, սիչ էր արա։ Ահան, ես ոսկիները, ես էլ վերցնենք, որ ես իշքան ոսկիկը, սյո, սենակ տանում ենք, հազնենք իրանց, մի քանի հատ էլ ստեից վերցնենք, որ չասեն ուրիշ տեից եմ քանդել։ Ու վերջ, կարան գնանք, առաջին առաջա դրանքը կատարվածա, կարելի ասել առաջին չորս աչքը ունենք, գնացինք, վերջ, ես հարցերը լուծեցի, սենց արագ, հա, բա ինչ էիր ուզում, ու ես մտածեցի, թե կմեռնես, չէ, մեռնելու համար հելը շուտ ա, այսօր հելը կհասցնենք մեռնենք, այսինքն, լավ, հետո կիմանաք, ես ոսկիները վերցրեք, կգնա գուլյատ անեք։ Գուլյատը ինչա։ Արա, դեն կողքի սլավոնական ցեղերից եմ այդ բառերը սովորե։ Վապշետը, գուլյատ, լավ, եկեք։ Ահան, գնացինք, եկեք։ Կանգնենք էստե։ Ուր ես գնում, արա։ Ինձ սպասի։ Վերջ, գնացինք։ Թզուկների դուռ, բացվիր։ Հիմա ինչի համար ես եկել։ Եկել եմ ոսկի տամ ուրախանաս, ըհն, վերցրու։ Ես մեկը կարամ տամ քեզ։ Այո, ոսկի։ Լավ, քիչ ուրախացի։ Ոնց հասկացա, ես աչքերը պետքա պահեստից վերցնեմ, ոսկիները բերել եմ։ Հա, բարև ձեզ։ Բարև։ Ես ոսկիները պետքա քեզ տամ։ Ինչ ոսկի։ Ես ինչքան շատ ա, չէ, սա պետքա թագավորին տակ, մեր գլխավորին, դիր սունդուկի մեջ։ Լա, այսինքն աչքերն էլ աստեղ։ Հա, այս մի սունդուկում ա, վերցրու։ Որ մեկում։ Երորդում։ Երորդը սայա անում։ Հա, ըհն, աչքերը վերցրեցի։ Լիքը սունդուկներ ունեք փաստորեն, ես ինչա, գինի։ Հա, կարամ խմեմ, Երևանից է գինի չեմ խմում։ Հա, խմի, մեր գինին ուրիշ ա, հեսա կտենանք, հեսա լցնեմ, ըհն, տեսնենք ինչ գինի ա, որ այդքան գովում եք։ Օրո, օրո, ես ինչ անում, ես ինչ կայֆա, ջան, արա, սի լավ գինի էր, ազդեցությունը քիչ ա, չէ, հեսա մի քանի րոպեից կդզվես, ըհն, վերջ, լավ, ես ձեր բաժակը վերցրեք, հետո էլի կլցնեք, մերսի շատ, ես գնացի, դու էլ ապրես, լիքը ոսկի ունենք հիմա, այո, լավ, ես գնացի, այդ գինից գալու եմ էլի վերցնեմ, հա, անհամբեր սպասում ենք, մեկա չենք տալու, ինչ ասեցի, ոչ մի բան, թզուկների դուռ, բացվիր, վերջ, գնացինք, եկեք, ինչ ես ետենց նայում, արա, արագացրու, ոչ մի բան էլ չեմ նայում, ես գնում եմ, մետ մարդ ես, արա, արի, ուր ես գնում, լավ, գալիս եմ, ճարս ինչ, մենք արդեն չորս աչք ունենք, մնաց ուտնել գտնենք, որ կարողանանք խավարի դարպասը բացենք։
Արա տենց էլ չասացիր։ Էդ աչքերը ինչի անում իրանց մոտ։ Էդ մեկը ես էլ չգիտեմ, բայց 4 աչք թզուկների մոտ է, 4 էլֆերի, բայց այն 4-ը, այն 4-ն էլ շուտով կիմանանք։ Հիմա գնում ենք էլֆերի մոտ։ Արագացրեք, գնացինք։ Ահան, ստեղով ենք իջնելու։ Դուք եկեք ստեղ սպասեք, ես իջնեմ։ Դու ստեղ սպասի, դու էլ ստե։ Վերջ, ես գնացի։ Հաջողություն ձեզ։ Հուսով եմ գոնե հետ կգամ։ Լավ, գնացի։ Դեք իջնենք։ Բարև ձեզ։ Բարև։ Կներեք, ես ուզում եմ ձեր գլխավորի հետ խոսեմ։ Ինչ-որ խնդիր կա։ Ոչ, ոչ մի խնդիր չկա։ Դե ուրեմն թեքվեք դեպի աջ, լավ։ Բարև ձեզ։ Բարև։ Ես եկել եմ աչքերի հետևից։ Աչքերի։ Հա, ինձ ասել են, որ ձեր մոտ 4 հատ աչք կա։ Հա, դա ստանալու համար դու պետքա գողանաս անտարի եղնիկին։ Անտարի եղնիկին։ Ինքը սովորական եղնիկ չի։ Լավ։ Կներեք, դուք նիզակ ունեք։ Այո։ Ահան, գինի էլ եք վաճառում։ Շատ լավ է։ Ահան, գինին էլ։ Ահան, անտարի եղնիկը որ մասում է։ Այս դիմացով գնում եք այդտեղ։ Լավ։ Ստեղ սպասեք, հեսա ուր որա կգամ։ Ինչ է եղել։ Ոչ մի բան։ Ես անգամ նոր առաջադրանք ունենք։ Դե գնանք տենանք ինչ ենք անում։ Են այն մասում եղնիկն է, հա։ Պետք է ստեղով հանգիստ գնալ ու դրանց խփել։ Պապին սաղ բացատրել է ինձ։ Դրա համար նիզակը առեցի, որ կարամ խփեմ։ Արա ինչ շատ են։ Լավ, ես մեկին խփեմ, գնամ գողանամ։ Իսկ ես եթե սուրով գնամ խփեմ, կնկատի ինձ, կթունավորի, եթե պետք չի ինձ։ Սենց։ Նայո, չկա, չէ։ Արա ուր ես գնում։ Մի քանի հարված էլ տանք։ Սյո։ Մնացած են տեղ չեն, չէ։ Վերջ, գնացինք։ Արակ, արակ պետքա գողանալ։ Մարդ չկա։ Սյո։ Արիստե։ Շատ սիրում եղնիկը։ Արա, այս ջրի մեջով չի գնում։ Մի րոպե։ Գնացինք։ Գնացինք։ Իս առաջադրանքը շատ հեշտ էր։ Ես էլ արեցինք, մնում է ամենաբարդը։ Տղաներ, ես եկա։ Արա, սխալ եմ եկել։ Ահան, այստե։ Ես ի՞նչ ա։ Եղնիկա։ Վերջ, ես եղնիկին բերել եմ, որտեից կարամ աչքերը վերցնեմ։ Այդ մասում հողի տակա։ Մի րոպե։ Հա, ոնց հասկացա, ստեյա։ Ես էլ սենց։ Արա, բաց ես եղնիկը մեղ կա, բերեք չտանեմ։ Մեկ այլ աչքերը վերցրել ենք, թող իրա համար հանգիստ գնա էլի։ Թե չէ էլի բռնելու են ես խեղճին կապ կպեն։ Լավ, եկեք գնացինք, մնաց ամենադժվար գործը։ Ինչ դժվար գործ։ Մնաց խավարի տիրակալին սպանենք, որպեսզի խավարի դարպասները բացենք։ Ինչ խավարի տիրակալ։ Ինքը երկու հատ ծառ ունի, ծառաներին դուք պետքա սպանեք, այն մեծը թողեք իմ հույսին։ Բայց եթե չկարողանանք սպանենք։ Եթե չկարողանանք սպանենք, կմեռնենք։ Ոնց թե։ Բայց ոնց հասկացա, դե շատ ուժեղը։ Հա, ուժեղը։ Խավարի դարպասներն ա պաշտպանում, բա ուժեղ չլինի, ինչ լինի։ Լավ, եկեք գնացինք։ Արա, չէ, վախում եմ։ Արա, զինվորական եք, արա, ինչից եք վախենում։
Մենք կյանքում դենց բաների հետ չենք կրվել։ Ես ի՞նչ ա։ Հա, հա, պաստորին տեղս թե ապրես։ Հա, մեկ եք, հարված եք, խպեք դավա։ Արիստի։ Գնացին, դու դեն շեղ պետք չի դու մնալ։ Արա, ես ձր։ Գնացին։ Արա, սպանեցին իրաց։ Արա, ով ես դու վարշի, արա։ Եթե հաշկանում ես ինչ եմ ասում։ Ընկերոջը սպանեց, արա։ Ագաչու։ Այ, ես քորը։ Ուզի տեսնես այսպիսի հետաքրքիր տեսանյութեր։ Արա, տես քեզ ինչ եմ անելու, ախ։ Վերջ, այ, ես ոնց հայտնվեցինք էստեղ։ Արա, մենք պետքա մեռած լինեինք։ Ճիշտ է, եթե կարողանում ես մի անգամ հարվածես, ուրեմն քեզ երկրորդ կյանքը տալիս։ Սա մեր վերջի շանսն է, բայց մեզանից մեկի մոտ պետքա հատուկ զենք լինի։ Ինչ հատուկ զենք, մեր մոտ էն զենք չկա։ Այսինքն, այդ զենքը պետքա լինի իմ մոտ։ Հա, եթե, ուրեմն տեսեք, եթե այս անգամ չկարողանանք սպանենք, եթե մեզնից մեկը մեռնի, հայտնվելու ենք խավարի աշխարհում։ Եթե երեքս էլ մեռնենք, ուրեմն մեզ ոչ մոգ էլ այդտեղից չի կարողանում հետ բերի։ Ո՞նց թե։ Հա, հիմա մնում է հասկանանք, թե ում մոտ այդ զենքը։ Եթե քո մոտ չի, այսինքն իմ մոտ պետք է լինի։ Հա, էլի։ Վերջ, զենքը իմ մոտ է, մնում է կարողանամ ճիշտ օգտագործեմ։ Ստեից ինքը դաժին չի տեսնում, կարամ հանգիստ խփեմ։ Վերջ, գնացինք, տեսնենք ինչ ենք անում։ Դավայ, կայծակ, հայտնվի, կայծակ, այտենց, վերջ, կայծակ իրանց քարասնում է, իրանք ոչ մի բան չեն կարա անեն։ Ըհն, դավայ, դավայ, այ, մերի արա։ Ախ, այդ պետքը սպանել սրանց, չէ, պետքը ծուր չգպնեմ։ Հայ, արակ։ Հայ, մեկի հարցերը լուծեցինք, մնաց սա։ Նավայ, պետք է խփել։ Հան, բան չի մնում։ Պետք է սրան սպանենք, արա այս կայծակը կյանքերը չի տանում սր, արա ինչ ուժեղ այս անասունը։ Լավ, ալես զենքն էլ ունենք, արա այն կողմ գնացեք, կայծակը մեզ խփեց, արա, վայ, արա, Թաթիկը մահացավ, ոնց թե, արա ես չեմ կարա շեղվեմ, եթե շեղվեմ մենք էլ ենք մահանալու, լավ, իրեն հետ կբերենք, դու տես ինչ ես անում, արա, արա ես ինչ արեց, հարձակվի, Արձակի միջև ես տենամ ինչ եմ անում, ոյ, արա գացրու, գնա, Արձակի միջև ես տենամ ինչ եմ անում, ըհն ես մեկ սրան էլ խպի, արա, չէ, լա մեկ ասա, ոնց անցավ պատերի միջով, արա, ես ինչ էր, ես ինչ էր, եղնիկ, Եղնիկ, դու փրկեցիր իմ կյանքը, ապրես, տեսնում եք ժողովուրդ, բա, ճիշտ են էլ է ասում, լավություն արա ջուրը գցի, մի օր հետ ա վերադառնում, ապրես Եղնիկ ջան, դու որ չլինեիր, ես ինչ էի անելու, այ, վերջ, մնաց աչքերը վերցնենք ու գնանք դեպի խավարի ամրոց, պետք է գնանք Թագուն ու մեր գլուկին ու Թաթիկին հետ բերենք, ես ինչ գլխարկա։ Չէ, սա այդքան էլ լավը չի, ավելի լավա պապիի տվածը հագնեմ, վերջ, ժամանակն է գնալ դեպի խավարի ամրոց, վերջ, տեղադրենք ու գնանք, մնաց վերջինը, գնացինք, Եղնիկ, լավ մնա, գնացի։ Գլուկ, Թաթիկ, ինչ լավ աստեղ եք։ Ալա, մի ժամա քեզ ենք սպասում։
Հա բա ինչ անեմ, զորով դրան հաղթեցի, ավելի ճիշտ եղնիկը օգնեց։ Եղնիկը? Հա, եկավ փրկեց ինձ, արդեն մեռնելու վրա է։ Լավ, շատ լավ, լավ, եկեք գնանք թագուն փրկենք, ժամանակ չկա։ Գնացինք, եկեք, մի րոպե, ես հացը բանը վերցնեմ, ես էլ սենց, վերջ, գնացինք։ Վերջ, առաջ ընգի, զգուշ չընգնես, ստերյանք վտանգավորը։ Պաստորին ճիշտ է հիշում, հիմա պետք այդ վիշապի հարցերը լուծենք։ Այս տեսել Նիզակով կրակում ենք, դավայ խպեք օրո, իս ոնց թրցրեց, դավայ պետք է խպենք սրան, արիստե, սյո կայծակով այս ենց, որ այս ոնց ա վարվում, դավայ, խպեք, դավայ, սպանեք սրան, գնացինք, հարձակվի, ապրես թաթիկ, դավայ, գնացեք, արի, դավայ, ըհն, խպեք, խպեք, արայլ չի դարնում, արայս ինչ արա թույն լծրեց, պախի, Սյո, խպում ենք, դավայ, ստենքը մեզ ոչ մի բան չի կարանի, արագացրու, դավայ, բան չի մնում, սպանեք, արա, հու, լավ պրծանք, հազիվ գնացի, արայս թույները որ չի լծնում արայս անասունը, այսենց, հլտես թեզ ինչ ենք անում, Արա չի հես չի երևում, բայց որ զինվոր ես գիտես, կեզանից ավելի լավ եմ կրվում, կայծակով խպենք, դավ այդ պետք ա ոչ ինչ ասնել սրան, բան չը մնաց, հերի արա, ուր գնաց արա պախավ, թագույին որ մասերում անգնում, Վաղ չգիտեմ, այար այս թույները, ծուտենք միջև գա, այ, արա արդեն, բանա, պաշպանություն ունի ինքել, նետով չեմ կարա խպեմ, չի դարնում, ուրեմն անցնենք սուրով խպելու, արիստ է, այ, Թե կեզ պետք այսօր խպենք սպանենք, արա վապշե, ծավայ, բան չը մնաց, ըհն, այէ, արա ուր ես գնում արա դու վապշե, արի, էտ ում թագուն ես գողանում արա, ըհն, դավայ, Պենք, ամենը բարդ գործնա, դավայ, այյո, այյո, կարողացա հաղթեմ, այյո, ես ինձ սիրունա, այյո, վերջ, մնաց գնանք թագուն գտնենք, որտեղը, որտեղը, այ ընդեղը, վերջ գնամ ազատեմ, Թագոյի գալիս եմ, բարձանան գնանք ազատենք, ազատիր ինձ, հա ազատում եմ, թագավորին կասեմ, որ կեզ կոչում տա, հա թագավոր ասել ա, որ ինձ կոչում եք տալու, լավ, ես գնացի եկեք, մա մենք հիմա որ տեղ ենք, մենք հիմա Խավարի երկրում ենք, պետք ա ստեի շտապ գնալ, Հազիվ նորից դրակոնը չի վերակենդանացել, եկեք գնացինք, վերջ, ապրես, դու բերեցիր թագուհուն, ես կեզ հայտարարում եմ ամենայն հայոց դարբին, շնորակալություն ձեր հետ գերազանցություն, այս ու հետ դու կարող ես ունենալ քո սեփական դարբնոցը,
որտեղ կունենաս քո աշխատողները եւ մեր հայրենիքի համար լավ զենքեր ու գործիքներ կպատրաստես։ Շնորհակալություն ձեր այդ գերազանցություն։ Շատ լավ եղանակա։ Գնել, հրամայիր թող այսօր սեղան գցեն։ Պետք է միջև ուշ գիշեր խմենք։ Բայց թակավոր, քիչ առաջ ասեցին, որ հրամայացիները նորից պատրաստում են հարձակվել։ Դե դա ընդհանրապես խնդիր չի։ Մենք սահմանում արդեն մեզ պաշտպանող ունենք։ Մի րոպե, բայց ո՞վ է պաշտպանում, եթե բոլոր զինվորները հիմա գտնվում են Պարթևստանում։ Ինձ թվում է դու արդեն պետք է իմանաս, թե ովքեր են։